Թուրք բառը որպես վիրավորանք օգտագործվել է։ Ազգային ժողովում։ Թուրք բառը որպես վիրավորանք Օսմանյան կայսրությունում օգտագործվել է միշտ։ Այսինքն թուրքը եղել է վիրավորական Օսմանյան կայսրությունում։ Այդ հետո Քեմալն է տենց որոշել, որ ինքը դարձել է որ Աթաթուրք ու ասել է որ սա ինքասեք թուրք, իսկ մինչև այդ թուրք բառը այլանդակ հայոյանք էր։ Թուրքի համար կարային մորթ էին, որտեղ իրանք կամ Օսման էին, կամ ասենք մարդը Իրանը ունեին, բայց թուրքը այդ բանն է, գարշահոտ հանող գեղցի անտեր, ասենց ինչ-որ բան պերսոնաժ, քոչվոր, որ քաղաքների հետ կապ չունի, որին ատում էին այն նրանց, ովքեր օսմանո-թուրքերն էին, որոնց որ մենք սովորել, Պոլսի, Սմիրնայի կամ Ադանայի։ Այսինքն դա վիրավորական է, չէ։ Դա ազգությանը չեն վերաբերում, ազգությանը չէր վերաբերում։ Ով, մերո, ես։ Իրականում նրանք ովքեր դա ասում են, իրանք էլ են գեղցի անտեր, այսինքն քաղքենի անիմաստ բանով, չի կարելի նախ եւ առաջ, դա չի կարելի, որովհետեւ ազգային ժողովում դա քսենոֆոբիայի եւ շովինիզմի դրսեւորում է։ Ինչ տարբերություն։ Այսօր ասին թուրք, վաղը կասեն հրյա, այն մյուսօր ինչ-որ բան կասեն ուրիշ։ Ընդունել է ամենակին պարագայում, եթե դու ասենք, չգիտեմ, կարաս ասես պուտինիստ։ Այդ ինչ-որ ֆաշիզմի դրսևորում է։ Ինչպես կարաս ասես ռուս։ Կարաս ասես, չգիտեմ, ինչ-որ մի բան, որը քաղաքական աստար ունի։ Սա էթնիկ աստար ունի։ Սա ամեն դեպքում ինչ-որ թեմա է։ Բացի նրանից, որ թուրք ասելով իրանք հասկանում են այն ինչ որ երկար տարիներ Ռուսաստանը եւ Սովետը փորձում էին սերմանել, որպեսզի երբևիցե թույլ չտան, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները ուղիղ միանշանակ բաներ լինեն, բանակցային ճանապարհով լուծվեն, որովհետեւ սրա կարեւորությունը այն է, որ ի վերջո մենք կարող ենք հասկանալ այդ պահից, թե իրական վնասները մենք ումից ենք կրել ավելի շատ եւ ոնց է դա եղել, այսինքն նախապայմանը, որովհետեւ մենք երբևիցե այդ ճանապարհը չկրկնենք։ Որտեղ ակնհայտ է, որ մինչեւ 1856 թիվ մենք որոցը խնդիր չենք ունեցել եւ բոլոր խնդիրները լուծվում էին նույն կերպ ինչպես, ոչ մի խնդիր, լիքը խնդիր ունեցել ենք, բայց այդ խնդիրները կապված են եղել Հայաստանի անկախանալու հետ, ոչ թե հայերը ապստամբեն եւ այս տարածքը տան Ռուսաստանին։ Երբ որ խնդիրը գնում էր, ոնց որ Հունաստանում էր կամ ոնց որ Բալկաններում էր, այդ տիպի բաները ապստամբությունները այլ կերպ էին լուծվում ի վերջո։ Եղեռնը առաջացավ մեծ եղեռնը եւ մեծ ցեղասպանությունների շարքը, որը գնաց ինքը եղավ այն պահից, երբ թուրքական կենտրոնական Օսմանու կենտրոնական հետո արդեն երիտթուրքերի կենտրոնական ղեկավարությունը հասկացավ, որ սրանք այդ SS կռիվը չի, սրանք ստեղ ռուսներին են բերում։ Այսինքն ոչ թե իրանք կարող լավ ջահանդամ ոնց որ Բոսնիային կամ Հունաստանի բանին ի վերջո եկավ դե լավ ջանդամ ճանաչենք, թողենք թող բուֆերային երկիր լինի մեր ու նրանց միջև։ Բուֆերային երկիր Հունաստանը ոչ շատ ուժեղ, ոչ շատ թույլ, ասենք, չգիտեմ, մեր եւ Իտալիայի, Իսպանիայի, չգիտեմ, ընդ Հերման բանը, ընդ Ավստրո-Հունգարիայի բանը։ Հա, իսկ այստեղ ոչ թե Հայաստանը դե լավ ջանդամ թողենք, թող անկախանա, թող լինի բուֆերային գոտի, մեկը սաղ թուրքերեն խոսում են, մեկը Պոլսում ինչ ուզում է Սարա Պոլսի հալալ կեսը հայեր են, մեկը այս փողերը ստեղը թող այնտեղ մի հատ բուֆերային Հայաստանը լինի, մենք այդ բան կարևոր Ռուսաստանը չլինի։ Չէ, այտենց չեղավ։ Ինչ որ մի պահի ռուսական ճնշման տակ հայերը սկսեցին ապստամբել, որպեսզի սա լինի Ռուսաստան։ Այդ գաղափարական հարցն է պետք հասկանալ։ Բացի դրանից, պարզվում է, որ օրինակ Էնվերը ռուսական հետախուզության գործակալ է եղել։ Դե հիմա ինձ ասեք, ռուսական հետախուզության գործակալը, որը Յուդենիչի եւ Վարանցով Դաշկովներ թե ով էր այդ ժամանակ չեմ հիշում, միասին իրականացնում են հայերի ոչնչացում հայկական լեռնաշխարհում։ Արդյոք
ես սխալ եմ, որ ասում եմ, որ հիմնական մեղավորը ցեղասպանության Ռուսաստանն է։ Չէ՞ որ ես Ռուսաստանի գործակալն է։ Չէ՞ որ ինքը այնտեղից փախել է եկել է ադրբեջանաստեղծը եւ առաջին ինչ որ արել է Ադրբեջանում հայերի կոտորածը արել եւ էթնիկ զտումը արել հայերի։ Այդ տարիներին թուրք որպես գործոն չի եղել։ Թուրքը եղել է ծնողապիղծ հայոյանք։ Եղել են Օսմանու բաներ, այն նրանք ովքեր արել են եղել, դրանք եղել են չերկեզներ եւ քրդեր։ Լավ, իմ հարցս այդքան Հիմա տեսեք, գործոնը չես կարա հանես կամ չհանես։ Գործոնը հրաման տվողները եղել են երիտթուրքեր, իրանք չեն բանանում Օսմանյան հանրապետությունը 19 թվականին պատմության մեջ առաջին անգամ ասել է, որ սա մարդկության դեմ գործած հանցագործությունն է, վճռագործությունն է եւ այլն եւ հիշացնեմ 18 թվականին այդ նույն կոտորածի տեղերով այդ նույն մարդկանց միջով ովքեր այդ կոտորածը արել են Հովհաննես Թումանյանի պատվիրակությունը առաջի հանրապետության գնացել է Պոլս եւ վերադարձել է։ Եվ ոչ մեկին չի մորթել։ Այդ եմ ասում ընդհանրապես։ Կանգառներից հավաքած պատահական մարդիկ, ում ձեռք ընկել են կնիկներ։ Բլանկ, թուղթ, ասենք ում սովորացել են կոճակ սխմել։ Պատահական մարդիկ։ Կամ պետք է չվարեն բանակցություններ Թուրքիայի հետ։ Դախը տեսեք, չեն կարա չվարեն բանակցություններ։ Համարելով որ Թուրք Հայաստանի զարգացման ճանապարհին իրանք ուղղակի բան են։ Ինչ ասեմ, դիտորդ են կամ ասենք, չգիտեմ, ուղևոր պատահական մարդիկ են։ Քաղաքացիական պայմանագրի երբ էր, մեկ ամիս առաջ էր որ քննարկում էինք, որ Նիկոլասը էր կադրային քաղցամուտը։ Այդ կադրային քաղցը իր մոտ ամենասկզբից է 21 թվականից, որովհետև այն ով որ կարա քիչ թե շատ բանանի, ինչ որ բան ներկայացնի, ինքը հանեց տարավ կառավարություն կամ գործադիր մարմինների մասով դրեց, որովհետև բանը ազգային ժողովը մնացել է 10-ից 12 հոգի, ում ընդհանրապես կարելի է ենթադրել, որ իրանք ինքնուրույն մտածելու ունակ են։ Բոլոր մնացածը կոճակ սխմող է։ Ես սպասում եմ, որ իրանք արագի մեջ մինչև արագացրած ռեժիմով, եթե կարողանան մինչև 26-ով, եթե չէ 26 տվին, փաթեթավորվեն ու դուրս գան քաղաքականությունը, սա խայտարակություն է։ Սա ուղղակի խայտարակություն է։ Ախր դուք նայում եք ինչ որ երևում է, դուք հարց եք տալիս որը որ հնչեղություն ունի հենց հիմա, հա, ասենք թուրքը դու ես թուրք, օքեյ, լավ, ինչ թուրքասողը։ Ինչ նկատի ունեք, հա, դա հիմա չգիտեմ, ինչ թուրքասողը ինչ բան եք անում, ինչ Հավայի գանգստերություն եք անում, արա։ Ինչ եք ձեզ դրես սուտի գողագանի տեղ։ Ասենք հասկանում եք, չէ, որ այդ մարդիկ բոլորը այդ թվում, բոլորը, դրանց մի մասը մի 20 տարի, այս մի մասը մի 6-ից 7 տարի, անձեռնմխելի են, մոռացել են, որ անոտը կոտրելի չեն, պետական պահպանության տակ ապրող մարդիկ են, իրանց թվում է իրանք տենց շատ բան են, էլ եմ ասում, իրանք այդ պաշտոններից որ դուրս եկան, իրանք չգիտեմ ոնց ապրեն, դուրս են եկել, այս հիստերիկությունը ամեն դրա հետ է կապված։ Իրանք հասկանում են, որ մանավանդ այդ բանը են թևը, որը Քոչարյանի բաներն է ապահովում, իրանց վարկանիշը ընդհանրապես զրոյական է, սրանք գոնե մի 18% ունեն։ Պլյուս պետական բան, ասենք, չգիտեմ, ադմինիստրատիվ ռեսուրս, մինչև 26, 27, 28 երաշխավորված ունեն, հələ դրանից ավել ինչքան կհավաքեն։ Մեծամասնություն չեն հավաքի, բայց վստահաբար ինչ որ մի մասով ներկայացված կլինի։